Կարող ենք հարցնել վարչապետի Սանկտ Պետերբուրգյան այցից առաջ դուք ասեցիք, որ գազի հետ կապված պատրաստել եք փաստաթղթերը, որպեսզի դա քննարկվի հա Սանկտ Պետերբուրգում։ Նիկոլ Փաշինյանը գնաց Ռուսաստան, եկավ, խնդրում եմ ասեք, ինչ արդեն տարին ավարտվում է Ռուսաստանի հետ գազի, ինչ պայմանավորվածություններ կամ չի եղել բանակցությունները, այս փուլում դեռևս շարունակվում են, այսինքն պայմանավորվածություն դեռ չի ստացվել հա պայմանության հանգել դեռևս ոչ, մինչև տարեվերջ կունենան որևէ արդյունք, որովհետև ստեյության պայմանագիրը դեկտեմբեր 31-ին ավարտվում է, պայմանագիրը ավարտելը տենց խնդիր չի, որովհետև ինքը կերկարաձգվի այնքան ժամանակ, մինչև բանակցությունները կավարտվեն, որտեղ դրանք բավականին ծանր եւ երկարատև ժամանակ պահանջող բանակցություններ են, այսինքն պայմանագրի ավարտվելը խնդիր չի։ Ես միանգամ եմ նշել, որ այն դեռ պայմանավորություն չկա, կմնան ինչ որ ունենք այսօր։ Հնարավոր երկարաձգվի այսքան պայմանագիրը։ Պայմանագիրը ավտոմատ երկարաձգվելու է, չէ՞, հունվարից կարճ չենք ստանալու։ Բայց խոսքում էր, որ կարող է թանկ։ Գինը կլինի այն ժամանակ, երբ որ բանակցությունը կավարտվի։ Հունվարի 1-ից գինը կպահպանվի, թե կթանկ։ Այո, կպահպանվի, եթե բանակցությունները ավարտված չլինեն, պահպանվելու է այն, ինչ որ այսօր։ Իսկ Սանկտ Պետերբուրգում զրույց եղել է կոնկրետ այս թեմայով։ Սանկտ Պետերբուրգում զրույց եղել է։ Զրույց եղել է, բայց մանրամասները դեռ։ Ում միջև, պարոն նախարար, Հայաստանի վարչապետի եւ Ռուսաստանի նախագահի։ Այո։ Եկ գիտեք ինչ է պատասխանել Պուտինը Հայաստանի վարչապետին։ Ոչ։ Ցանկացած պահի, երբ որ կան համաձայնության, օրենսդրությունը թույլ է տալիս սկսել վերանայման գործընթաց։ Դուք ինչ ակնկալիք եք դրել, օրինակ ինչ չափով իջնի սակագինը, ինչ տարբերակ։ Ես բազմաթիվ անգամ ասել եմ, այնտեղ բանակցությունները չեն ավարտվել, թիվ չեմ ասել։ Ինչ եք կարծում, ամեն դեպքում հասկանալի է, որ բանակցությունների ավարտին եք սպասում, տրամադրվածությունը այսօր ինչպիսին է, գազի գինը կբարձրանա Հայաստանի համար, թե կպահպանի նույնը։ Տրամադրությունների բանակցում ենք բնականաբար նվազեցնելու շուրջ, ոչ մեկ չի բանակցում բարձրացնելու։ Որինչ, որ ասենք նվազեցնի կամ պահպանի ներկայից, դա դա նույնն է, ինչ որ բանակցությունների ավարտին կունենանք։ Ես տրամադրվածությունն եմ ուզում ճշտեմ, դուք որ հանդիպում եք, խոսում եք, տեսնում եք, տրամադրվածությունը ինչպիսին է։ Տրամադրվածությունը երկու կողմի շատ փոքր շահավետ եւ բարեկամական հարաբերություններ են եւ բանակցությունների ավարտին կիմանանք։ Պարոն նախարար, տեսեք, Գագաթնաժողովի ժամանակ Բելարուսի նախագահը այսպես հանդիմանեց Ռուսաստանի նախագահին, ասեց Բելարուսի հետ սահմանին գազի 1000 խորանարդ մետրը արժի $130, ինչդեռ հարևան Սմոլենսկում այն $70 է։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, եթե Հայաստանի հետ սահմանին այն արժի $150, Սմոլենսկի նահանգում $70, Բելարուսի հետ սահմանին $130, այս պայմաններում հայաստանցի արտադրողները ինչպես պետք է մրցեն նույն մաքսային դաշտում գտնվող իրենց համրցակիցների հետ։ Դրա համար է, եթե հետևում եք ընդհանուր եվրասիական տնտեսական միության այդ նիստերին, այս պայն քննարկում է ընդհանուր գազամատակարարման շուկայի ձևավորման հարցը, եւ այդ գազամատակարարման ընդհանուր շուկայում լինելու են ոչ կտրական մոտեցում բոլոր այդ շուկայի մասնակիցների համար։ Հարցս այդ չէր, ես ուզում եմ ձեր գնահատականը ստանալ։ Դուք կարծում եք դա հաստրեն Ռուսաստանում, օրինակ Սմոլենսկի մարզում գազը երկու անգամ ավելի էժան է, քան Հայաստանի հետ սահմանին։ Դա ինչ, հարցս հետևյալն է, ինչ ազդեցություն կունենա, ինչ ազդեցություն ունի, արդյոք հայաստանցի արտադրողները ոչ հավասար պայմաններում չեն ռուսաստանցի արտադրողների հետ։ Նախ պետք է մի քանի օբյեկտիվ պատճառներ նայենք։ Պետք է հասկանանք, որ Սմոլենսկից մինչև Հայաստան ունենք նաև տարածիկ երկիր Վրաստանը, որը ամեն դեպքում պետք է վճարվի տարածման գին։ Կարծում եմ, որ այս երկրորդ հանդարը, ես պատճառը չեմ հարցնում, ես ձեր գնահատականն եմ հարցնում, հարցս հետևյալն է, ասում արդյոք հայաստանցի արտադրողները ոչ հավասար պայմաններում չեն արտադրողներ, այն արտադրողները, ովքեր օգտագործում են բնական գազը, արտադրանքը կախված է նրանից, թե ինչ տեխնոլոգիաներով եք այդ արտադրանքին հասնում, ովքեր բնական գազ են օգտագործում, եթե բնական գազն օգտագործեք ավելի շահավետ եւ
բարձր տեխնոլոգիաներով կարող է շատ ավելի մրցունակ լինել, քան Ռուսաստանի գործարանը։ Աննախարար, եթե գները երկու անգամ տարբերվում են, չորրորդ անգամ եմ նույն հարցը տալիս, արդյոք հայաստանցի արտադրողները ոչ հավասար պայմաններում չեն լուծում։ Եթե նույն տիպի արտադրողներ են, ինչ որ Ռուսաստանում, բնականաբար իրանց մոտ ավելի գնային խնդիր կլինի այդ մասով։ Ուզենք դա այնքան տրիվիալ է, որ պետք չի հարցը տալ։ Բայց եթե այդ արտադրողն ունի ավելի բարձր տեխնոլոգիաներով եւ ավելի արդյունավետ սարքավորումներ, դեռ արդեն պետք է հաշվել եւ հասկանալ։ Հիմա եթե ոչ հավասար պայմաններում են, դուք այս հարցը բարձրացնում եք ռուսաստանցի գործընկերների հետ, ասում եք, տեսեք, մենք նույն մաքսային դաշտում ենք, բայց ոչ հավասար պայմաններ են։ Եթե բարձրացնում եք, ոչ հավասար պայմաններ, եթե բարձրացնում եք, չլինեն։ Ես հարցը ավարտում եմ, դեմերիք, եթե բարձրացնում եք, ինչ են ձեզ պատասխանում։ Մաքսային միության սահմաններում բոլոր մասնակիցները պետք է ստանան ոչ կտրական կոմունիկացիաներ այդ բնական մենաշնորներին։ Բնականաբար, եթե դու գտնվում ես այդ աղբյուրի կողքին եւ այդ ճանապարհը, որը ծածկում է այդ գնի ձևավորման վրա, պետք է ավելանա դրա համար այլ լուծումներ պետք է գտնես, որ տեխնոլոգիաների եւ այլ զարգացման